Եվրոպան հայկական շնչով գալիս է Երևան։ Երևանի Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում դեռևս նախորդ տարի մեկնարկել է Defense Housing, բազմաֆունկցիոնալ թաղամասի կառուցապատումը։ Այն իր մեջ կրելու է Փարիզի եւ եվրոպական այլ քաղաքների մասնիկը եւ նոր տիպի ժամանակակից քաղաքի գաղափարը։ Թաղամասն առանձնանալու է ճարտարապետական ուրույն լուծումներով եւ ունենալու է անհամեմատելի գրավիչ դիրք հյուսիս հարավ մայրուղու անմիջական հարևանությամբ։ 2022 թվականին մեկնարկած նախագիծը բաղկացած է 3 փուլերից։ Առաջին փուլ 43 հեկտար տարածքի վրա ավելի քան 60 բազմաբնակարան բնակելի շենքերի կառուցապատում իր ամբողջական ենթակառուցվածքներով։ Երկրորդ փուլ՝ երկրորդ բնակելի թաղամասի եւ բիզնես կենտրոնի կառուցապատում եւ երրորդ փուլ՝ սպորտային համալիրի առևտրային կենտրոնի եւ հիվանդանոցի կառուցում։ Թաղամասն ունենալու է 3 դպրոց, որոնցից մեկը եվրոպական դպրոցի մասնաճյուղ 5 եւ ավելի մանկապարտեզ։ Defense Housing-ում կգործեն սուպերմարկետներ, կինոթատրոններ, սրճարաններ, ռեստորաններ եւ ժամանցի այլ վայրեր։ Շինարարության զուգահեռ տարածքում հիմնվելու են փշատերև եւ այլ ծառատեսակների անտառ պուրակ, որը կզբաղեցնի մոտ 20 հեկտար հողատարածք։ Կառուցվելու են լճակներ, ջրային ավազաններ եւ շատրվաններ։ Defense Housing-ը դառնալու է Երևանի օազիսը, Երևանի կենտրոնը, Երևանի արվարձանը։